Ողջույն։ Քիվիլնետի ծաղարում այսօր էս ու ընկալել են Պաշտպանության նախին նախարար Սեյրան Օհանյանին, բարձր զբաղանության Շնորհակալություն, որ եկաք Քիվիլնետի ծաղավար։ Ես կարծում եմ։ Ես կարծում եմ, որ առաջիկա ամիսներին, տարիներին անընդհատ մենք մեզ նույն հարցն ենք տալու, կարող է Հայաստանը սպարտերազում գոնե այս ձևով չպարտվեր, էլի, այսինքն՝ մի քիչ ավելի արժանապատիվ ձևով, որտեվ պարտությունն էլ հաղթանակնել երկրի մարդու համար, բայց es ձևով չպարտվենք դուք զինվորական որ առաջ պատերազմում կրվել եք հետո եղել եք Արցախի Հայաստանի կարևոր թիվ 1 պատասխանատու պաշտպանական ոլորտի ի՞նչ եք մտածում իհարկե կարող ենք նախ կարող ենք այնպես անել որ պատերազմը չսկսվի եթե արտաքին քաղաքականության մեջ չձախողվենք այսինքն դիվանագիտական աշխատանքը նպատակահարմար եւ արդյունավետ դառվեր եւ միջազգային համագործակցության շրջանակներում թե Երկող թե Баզմակոմ շրջանակներում ես կարողանալ եմ մեր հարաբերությունները այնպես ողել, որ չլիներ պատերազմ, այս իրարամեր արտահայտությունները վերջի 2.5 տարիների ընթացքում հարաբերությունների վաթարացումը մեր ռազմավարական գործընկերոջ Ռուսաստանի Դաշնության հետ մեր Հայerevanների հետ հապկի շրջանակներում մեր կատարած աշխատանքը հապկի կարելի ասել արժանապատվության նվաստացումը մեր կողմից։ Բերեց նրան, որ այդ ամենից օգտվեց հակառակորդը եւ մարտական գործողություններ սկսեցին։ Սա կոչվում է քաղաքական ռեսուրսների անկում, այսինքն քաղաքական ռեսուրսների անկում եղավ ոչ միայն Մինսկի խմբի այն այն համակարգի հետ ովքեր որ զբաղում էին արցախյան հարցով այլ նաև մեր քաղաքական ռեսուրսների անկում, իսկ քաղաքական ռեսուրսները երբ որ անկում են ապրում, իհարկե դրանից օգտվում են եւ միանգամեն չսկսում են մարտական գործողությունները։ Եվ իհարկե մենք կարող ենք են այս պատերազմում այնպես անել, ոչ միայն այս կերպ չպարտվել եւ ընդհանր առմամբ չպարտվել, ինչ որ հարմար բանակցություն կանցնել եւ ընդհանր առմամբ կարելի է նույնիսկ առաջի գիծը ապահبانել որովհետեւ առաջի գիծը բավականին արցախի եւ ադրբեջանի հետ բավականին լուրջ հագեցած ինժեներական առումներով հագեցած գիծ է եւ այնտեղ որտեղ որ այդ 283 կիլոմետրում լուրջ նախապատրաստական աշխատանքներ են տարվել, ապայքարել են այնտեղ պաշտանական մարտական գործողություններ են ընդհացել են արチュնավետ եւ ճեղքման բնագցում մենք պարտավոր ենք ստեղծել խմբավորումներ, որոնք որ պետք է այդ ճեղքման գործին փակեն։ Բայց մենք կարող ենք նաեւ հաջողությամբ դուրս գալ այս ամենից, եթե առաջինը լիներ պետական արチュնավետ կառավարում Հայաստանի Հարաբերության գերագույն հրամանատարը անվտանգության խորհրդի ազգային ժողովի կառավարության եւ պաշտպանության նախարարության եւ գլխավոր շտաբի խելացի մտքերի համադրում կարողանալ ճիշտ ռազմակահական իրադրության վերլուծություններ տալ եւ ճիշտ որոշումներ ընդունային ժամանակին կամ կանգնեցնել անցնել խաղ բանակցային գործընթացի եւ նաեւ այդ տարածքների փոզիից մախնթինները քննարկել կամ էլ ասենք նույն այս զոհերի գծով զոհերի ֆրկել կյանքեր ֆրկել կյանքեր բայց նույն այս զոհերի հերոսությունների հաշվի նաև հարմար բնագցուն կաննեսնել եւ թույլ չտալ հաղարակորթին مخրծվել մեր խորության բնագիցը սա մեկ երկրորդը մեր պետության ռեկավարացիան ԵՒ մարզիրի, կողմից եւ համապատասխան կառույցների, հատկապես տարածքային կառավարման, մարզերի համայնքների, զինկոմիссаրատների կողմից եւ ընդհանուր առմամբ գաղափարական առումով պետության ռեկոռացիան կողմից ստեղծվեց այդ համընդհանուր համընդհանուր մոբիլիզացիայի մտնոլորտը, որ որոնց մեկ մարդու պես կանգնում ենք այս հայրենական պատերազմին, մեր Արցախը, մեր երկրի արժանապատվությունը հարգելու համար դերավելին ռազմական առումով զորավարքային ռեսուրսների համալրման խնդիրները սկզբունքները խաթարվեց խաթարվեցին սա ես ինչու եմ ասում որովհետեւ հանրապետության ռարչապետի հետ հոկտեմբերի 5-ին կարծեմ ես հանդիպել եմ Արցախում եւ Արայիկ Հարությունյանի համար ես մշակել եի ռազմական դրության եւ խաղայից պետերազմական վիճակի անցման Բալան 38 կետով 11-րդ կետում նշված էր պաշտպանության բանակի շարունակական համալրումը, սանիտարական կորուստների վերականգնում եւ տարբեր ժամանակահատվածների հավաքների։ Եվ ես այսան ժամանակ ղարչապետին ասել եմ, ես եկել եմ ինչ որ մի բանով օգնելու, բայց այս կետը համալրման կետը са ձեր խնդիրն է, ձեր հացն է։ Ես հաշվի առնելով այդ նի մարտի մեկյան այդ գործով անցնելու խնդիրը ես այստեղ չեմ եկել դիվիդենտներ հավաքելու։ Ասել եմ կատարեք այդ կետը, հաղթեք, բայց կարող եք դրանից հետո ինքնանել 20 տարի նստածնել։ Ինչ արեցի։ Սա երկուտ, ասացք կատարենք, բայց իրականում այդ կետը չկատարվեց։ Երորդը դա կարքապահության օրինականության մակարդակն է, մի մեջ խառնաշփոթեր ստեղծվել նախորդ <Nachor> տարիներին մենք ընդհանուր առմամբ լուրջ ուշադրություն ենք դարձրել կապ արկղապահությունը առաջի պատերազմի ժամանակ մենք ժոկատները փոխարինեցինք կանոնավոր բանակով բայց այս անգամ սկսած կարգ ու կանոն, կատարողականություն, արտակին տեսք եւ այլն այդ ամենի ինչը հաշվի առնելով մենք մեր այս ամբողջ իրականությունը վերածեցինք մի ֆիդայական մեծ կազմակերպության, թող ինձ ներեն իմ ֆիդայի երկրապահ վետերաններ, բոլոր իմ ընկերները, ովքեր որ պայքարել, մակառել են եւ բայց այն ամենանի ղարքապահությունը շատ բարձր ինքերի վրա պետք է դրված լինի եւ այդ ամենը շարունակվում է, գիտեք, օրինակ Ես վերջին անվտանգության խորհրդին իստում տեսնում եմ երեք զինվորական են նստած Հայաստանի արաբական ռեկավարի արչիվ, երեքն էլ տարբեր համազգեստներով՝ գլխավոր շտաբի պետի դաշտային համազգեստով, նու հասկանալի է գլխավոր շտաբի պետը, ռազմականության պետի 4 սվիտրով, այնի այնինչ նրանք պետք է ամենօրյա, այսպես գիծելով համազգեստով լինեն, իսկ ազգային անվտանգության ծառայության Պետը Պաշտպանության նախարարության քաղ ծառայողի համար կարված կտորով համազգեստ, բայց կոճումներով։ Եվ մեկը չկա կրկնակի ողպերգությունը, որ մարդիկ իրենք կրելով կոճումներ գնդապետի գեներալի չեն հասկանում, որ չի կարելի խախտել, բայց մեկն էլ չկա վերադասից, որ նրանց իրենց տեղը դնի։ Եվ հաջորդը դա զուտ Ա, զինվորական որոշումների մեջ կատարված թերություններն են եւ այդ զինվորական որոշումները չեն արտածորել կոնկրետ ստեղծված իրադրությունը տարբեր տեղերում այն տեղերում མ་նավանդ որտեղ որ մخرճում է լինում հրամատարները անզամբ իրենք են գնում տեղում գնահատում իրադրությունը ստեղծում խմբավորում որը որ կարող է այդ մնացում կաննեցնել, կարքավորում իրադրություն այնուհետև հետ դառնում։ Թերություններից մեկը նաև նաե է, որ մենք կարճել ենք այդ տեսա դիտարկման սարկերին, որտեղ որ ամեն մի կետից մենք տեսնում ենք, բայց ռեալ իրադրության գնահատման համար ամենակարևոր կետը դա հենց այն կետն է, այն առաջին գիծն է, որտեղ զինվորները պայքարում են։ Սրանք են այն բոլոր թերությունները հիմնականում։ Ես մի մեծ ալբոմ ունեմ գրած եւ նոթատետր։ Այո, որովհետեւ ամենօրյա ռեժիմով ես գրառումներ եմ կատարել, գրառումներ եմ կատարել եւ կարծում եմ, որ ադգրաւումները ես եթե անհրաժեշտություն լինի ստեղծել ինչ որ մի քանի ճանձ հանձնաժողով քնից հանձնաժողովին կտամ եւ գտնում եմ որ այստեղ շատ մեծ է դերակատարությունը ղեկավարության նաեւ գերագույն հրամանատարի այ երեք ես լսում եմ հարցազրույցը գերագույն հրամանատարի որ ասում է ես քաղաքական հիմնական քաղաքական հարցերով եմ ես զբաղվել ես չեմ զբաղվել ռազմական որոշումների ընդու, ընդունման մեջ դերակատարություն չեմ ունեցել եւ ուզում եմ ասել հետեւյալը որ իհարկե ղերագույն հրամանատարը չպետք է վաշտի հրամանատարի փոխարեն գնա կռվի մարտին չի բայց այնտեղ որտեղ որ, որ ճեղքվածքի առաջանում ոչ միայն վաշտ գումարտակը նաեւ զորամասերը պետք է իրանք գտնեն վերախմբավորում անեն եւ այդ գիծը հակեն առավելիով է որ ģeraguin hramanatar arten barը խոսում են նրա մասին որ ինքը հրամանատարն է այդ ուղահայացը ģeraguin hramanatarից գնում է պաշտպանության նախարար գլխավոր շտաբ եւ ģeraguin hramanatare պարտավոր է ամենտեղ լինել ամենտեղ որոշումներում դերակատարություն ունենալ իսկ եթե մի քանի զորան միավորումներից կազմված ինչ որ գործողություն է մշակում գլխավոր շտաբը ապա հենց այդ պլանը պարտավոր է գերագույն հրամանատարը հաստատել քնել որոշել գալ վերշնական եզրակացության հաստատել եւ վերահսկել որտեղ զինված ուժերի կիրառման պլանը հաստատում է գերագույն հրամանատարը եւ ինքն էլ պարտավոր է այդ ամենի կատարման համար վերահսկողական մեխանիզմներ ձեւավորել տեսեք իբր նրանք պատերազմում པարզ է, լի պետությունն է հախտում եւ պետությունն է պարտվում։ Հիմա Նիկոր Փաշինյանը ասում է, գիտեք ինչ կասում, հա ես պատասխանատու եմ, բայց ասում է, նայev եկեք ռեալ նայենք, էլի ասում է, նախքին 20 տարի ճարվածների պատճառով ենք մենք այս 2.5 տարվա ընդհացքում եւ այս պատերազմում պարտություն կրել։ Ինքը ուզում է ասել, որ հա ես պատասխանատու եմ, բայց նայev պատասխանատու են նախիններ, այթուն նայev դուք։ Այ ինչ կպատասխանեք նման մեγάդրանք ասեմ գիտեք ես ուզում եմ նորից կրկնել այն միտքը որ ոչ թե բանակն է պարտվել այլ պետությունն է պարտվել եւ ոչ թե ժողովուրդն է պարտվել այլ այն մարտիկն է պարտվել որոնք որ ժողովրդին պետք է ամախմբեին տանեն մարտական գործողությունների հիշում եմ Ստեփանակերտում վերջին կոչերից մեկը Հայաստանի Արաբեսյան վարչապետի, որ ինքը ասում էր որ առյուծ տղաները առաջի գծում կրվում են, ես ինքն ոդ միանգամից այսպեսի նշում եմ կա, կատարել, առյուծ կրվող տղաներին առյուծ կազմակերպիչներ են պետք, որ նրանց թիկունքը լինի ամուր, անընդհատ ապահովում լինի, որ նրանք կար, կարող կարողանան առ routine նման միջևերջ կարողանան կրվել։ Եվ այդ առումով միան նշանակ պատասխանատվությունը կրում է այսօրվա իշխանությունը, որովհետև այսօրվա իշխանության ղեկին են նրանք։ Բայց եդ, եթե եթե անդրադառնանք մեր անցած ճանապարհին, յուրաքանչյուր ժամանակահատվածում յուրաքանչյուր ղերագույն այն ժամանակ ղերագույն գլխավոր հրամանատար եւ հիմա էլ ղերագույն հրամանատար Բանակի ղեկավարության նախարար կամ գլխավոր շտաբի պետ ելնելով տվյալ ժամանակի առանձնահատկություններից շշտադրումներ են կատարել եւ բանակի միջտիր զարգացումը ապահովելը։ Բոլորի ժամանակել իհարկե եղել են նաեւ թերություններ։ Ես պատասխանատու եմ իմ ժամանակի հատվածի համար։ Իմ ժամանակահատվածում ես կազմել եմ զինված ուժերի համար երեք կարևոր փաստաթուղթ։ 1810 2010 թվականների բարեփոխումների plan այնուհետև 2011-15 եւ 2016-20 թվականների համար զինված ուժերի զարգացման եւ զինված ուժերի սպառազինության եւ ռազմական տեխնիկայի զարգացման պետական ծրագ, ծրագրեր եւ այդ ծրագրերի հիմքում միանշանակ միշտ ընկած է լինում այն, ինչ պետք է դու կատարես թվալ ժամանակահատվածի համար իմ ժամանակահատվածում կոնկրետ եթե սպառազինությանն է վերաբերվում մոտ 1300 ինքնաթիռի շվերտ մենք ռազմական համագործակցության շրջանակներում ռուսաստանի դաշնությունից սպառազինություն եւ ռազմական տեխնիկա ենք վերել մեկ երկրորդը այդ տարիների ընթացքում անընդհատ կատարելա գործել ենք մեր առաջի գիտ-ինժեներական սարքավորումներ 3-ը ապրիլյան պատերազմից հետո մենք փոփոխություններ ենք մտցրել մեր պլանների մեջ եւ այս վերջերս մի քանի օր առաջ ես վերհիշում եի եւ մենք այնտեղ նշել ենք այնպեսի սպառազինության գնում 2016-ից միջև 20 թվականները անոն նույն անօթաչու դրսի 4 սարկերը հարովացային սարկերը հագօթային հագօթային պահպան պաշտպանություն ռադիոէլեկտրոնային պայքար նույն օթային ուժ գիտեք ինչ մենք մեր զորատեսակների բոլոր ուղություններն էլ պետք է կատարելա գործվեն բայց այդ բոլոր ուղությունները կատարելա գործելու համար պետք է լիարժեք իրենց հնարավորությունները ԵՒ ունենան եւ ուսին ամ նաեւ ասել հետեւյալը իհարկե եկ թերություններ մենք բոլորս ասել ունեցել ենք բայց նախ ես մոտ 4 տարի արդեն պաշտպանության նախարար նախարար չեմ եթե 2016-20 թվականների պլանը կատարվեր մենք կարող էինք սպառազինության առումով այսպես մարտական կարողությունների պատրաստության հետ մեկտեղ հավասարակշռությունը ադրբեջանի հանրապետության հետ պահպանել։ Բայց եթե մենք խոսում ենք հավասարակշռության մասին, ապա հավասարակշռության եւս երկու կարեւոր գործոն կան, որ մենք դերևս կաղում են։ Դա տնտեսության աճն է եւ երկրորդը երկ ժողովրդագրան երկ։ ժողովրդագրան քնդիրն է։ <մի կյուլ> <մի ե lui> Բայց տեսեք հիմա, այս 4 տարիների ընթացքում ինչ է կատարվել։ Այս 4 տարիների ընթացքում 3 նախարար է փոխվել, 3 գլխավոր штаബി պետ, Պաշտպանության բանակի 3 հրամանատար, անտ�ատ երիտասարդացել։ Ոչ արցունավետ ողորջ դեպքերում նաև գնումներ, այսինքն ոչ լիարժեք գնումներ, հաջորդը՝ կառոցվածքային եւ օպտիմալացման առումով ոչ համաչափ կառոցվածքային փոփոխությունները Բերել են նրան, որ որոշակի առումով ապաշխանության բանակի յերիտաս արդացման հետ 1 տեղ պատրաստությունը կարողությունները էլ որոշակի նվազել են, բայց դրա հետ 1 տեղ չտ, որ, չէ, չէ ասուն, որ ես չիի, չէ, ասում որ մենք վերջ դրեցինք 80-ականների edge-ը, մենք ամբողջությամ բակել ենք, չգիտեմ, հակաօթային պաշտպանությունը մենք պատրաստ ենք տարածներ գravel։ Իրեւ չու նաև այս ամենի ապերազմական գործողությունների սկսելու համար նաև առիթներից մեկը հանդիսացել է հենց այդ հուլիսյան ապերազմը, Տաուշում, երբ որ կարելի ասել համբերության վերջին բարժակը լծվեց եւ չի կարելի մեծամտորեն մեկ մարտական գործողությունները որ բլոկալ փոքր փոքր մեկ դիրքի շրջանակերո մարտական գործողությունները վերածել միայն մի պիարի, որը որ, որոշ դեպքերում նաև նսեմացვენ։ Եվ Ադրբեջանը եւ Թուրքիան եւ դրանից ելնելով նրանք որոշեցին սկսեն այդ մարտական մարտական գործողությունները։ Ուրեմն, yezrakatsyuna մեկն է, թերություններ, բացթողումներ, նախքինում շատ լավ կողմեր կարող են լինել, շատ թերություններ կարող են կրկնվել են, շատ լավ կողմեր կարող է այսպես չզոհացվել են, վերացվել են, բայց այն ամենը այսօրվա պատասխանատվությունը այս գործողությունների համար կրում է այսօրվա իշխանությունը։ Պարոն Օհանյան, ճիշտ է որ դուք վերջիններից եք դուրս եկել Շուշայից եւ դա եղել է նոեմբերի 7-ին, թե՞ այս այս տիվը սխալ է, ինչ կարող եք ասել։ Հիշում եք այդ օրը, երբ դուրս եկաք Շուշայից։ Դասը ես Շուշիում հայտնվել եմ ինքնակամ։ Մի քիչ ժամանակը հատված աջակցել եմ տեղի աշխարհազորի, հրամանատարին աշխարհազորը կազմակերպելու համար, բայց ես Շուշից դուրս եմ եկել, ուրեմն նոյեմբերի 6-ի առավոտյան 5:30-ից մարախլապատեր, ես մի անգամ ասելն եմ որ մենք հրամատարական կետի անзнаկացումը հայտնվել էր մեխանիկողմերով շրջափակման մեջ։ Դու բունկերում եք եղել, ճիշտ է։ Այո, ես եղել եմ հրամատարական կետում, հրամանատարի հետ միասին եմ եղել եւ շուրջ 10 ժամ, այնուհետեւ բանակի հրամատարությունը եւ պետության ռեկովարացիոնը որոշել են հրամատարական կետը տեղափոխեն, որովհետեւ այդտեղ արդեն հայտնադրվել էր եւ ինչնա գտնուներ նաեւ ինտենսիվ գրագիտակ եւ նաեւ յում հակագրողների համար շ, հարմար չէր պետք է դուրս գան որբեզի հակագրողներ իրականացեն շուշի շուշի տարածքում այնպես որ շուշի շուշից ես ամսիվեցին եմ դուրս եկել այնուհետեւ հանրապետության նախագահի քննրանքով Yerevan-ում մի խնդիր կար լուծելու Ամսի 5-ի Երեկոյան զանգահարել եմ նոր որ նորից վերադառնամ արդեն նոյեմբերի 8-ին վերադառնամ Ստեփանակերտ ինձ ասել են կարող ես չգալ, բայց այն ամենը վեց ստորագրելուց հետո Ամսի 10-ին ես նորից գնացել եմ այնտեղ մի քանի խնդիրներով առաջարկություններ անելու հատկապես Արցախի եւ Հայաստանի եspes կապը հաստատող երկու շրջանների հանձնումը մի քիչ երկարաձգելու համար որտեղ դա կարող էր ^{*} բերել եւ կբերի նաեւ որոշակի աղետի եւ մեր համար եւ նաեւ Արցախի ժողովրդի համար։ Պարոն Օհանյան, հնարավոր է Շուշին պահել եւ ինչու այս ընթացքում չեղավ բեկում գոնե մի պահի դեսեք անընդհատ ասում են հեսա բեկումալինելու հեսա ղորբա ղորեն կանելու հեսա դժողքեն մտնելու ադրբեջանցիները բայց միչև ամսի 3-ը 4-ը Ադրբեջանական բանակը փաստորեն 7.8 կիլոմետր էր առաջ եկել եւ ծանր մարտաբերդեմբերի 3։ Այո, հոկտեմբերի 3 այ, նկատի ունեմ, ասինքա մեկ շաբաթ փաստորեն 7.8 կիլոմետրից հարավային ուղությամ նկատի ունեմ, առաջ չէին կարողանում գալ։ բ, Բայց դրանից հետո աննթատ այդ Բեկման պահը չեկավ։ Ինչու՞ չեկավ Բեկման պահ եւ ելի եմ գտնում հնարավոր է Շուշին, բայց թե հնարավոր չէր։ Շուշիի պահելու հնարավորությունը նույնն է ինչպես նաև, ասենք, Ջաբրայելի, Ֆիզուլիի, Հադրութի եւ այլ տեղերի ողելու ողելու հետ կապված եւ դրա միակ պատասխանն է այն առաջի հարցի պատասխանն է, որ ես ասացի, եթե ճիշտ կազմակերպային մարդական գործողությունները, եթե ճիշտ գնահատվեր տեղում ստեղծված իրադրությունը, չլիներ այսպես խառնաշփոտ, հա և նաև վերախմբավորումների արդյունքում կարողանային զորքեր առանձնացնել եւ տանել այդ ճեղքվածքը փակել ընդ որում էշոլոնացված պաշտպանություն կազմակերպել իհարկե կարել էր պահել եւ կարել էր իրենց կաննեցնել նույնիսկ ադրուտ Ջաբրայլ Ֆիզուլի այդ հատվածներում Ես ձեզ Ստեփանակերտում տեսել եմ առաջին անգամ հոկտեմբերի 1 3-ին դուք Ա ասուլիս եք դալիս, այնտեղ առաջին անգամ ձեզ տեսա։ Դուք երբ որ գնացի Կարծախ, այսինքն առաջին օրերին գնացի Կարծախ։ Դուք ձեր կանքով գնացիք, ինչ օգուտ տվեցիք։ Եվ ընդհանրապես այն այն մարտիկ ովքեր կերտել էին նաև առաջին Արցախյան հաղթանակը Ө, ինչ օգուտ տվեցիք այս պատերազմին եւ դες լսում են թե չեն, որտեղ հիմա սկսել են տարբեր տեղերից տարբեր իմկնաբանություններ։ Մեկն ասում է, մենք չենք ཐում հրամանատարական կետ մտնել, մեկը մի մեկ այլ բան է ասում։ Եվ գիտեք, պատերազմից հետո ո՞վ ինչ ուզում պատմում է, էլի ասենք, ինչ կարող եք ասել։ Գիտեք, ես զինապարտ չեմ։ Ահա ես պահեստազորում եմ գտնվում եւ ես հայտնվել եմ Արցախում ինքնակամ 20 սեպտեմբերի 28-ի լույս 29-ի դժերը 00-ից ես եղել եմ նաև այդտեղ պաշտպանության նախարարությունում 27-ին 28-ին քանի որ մենք չհանդիպեցինք ղեկավարությանը, իրենք զբաղված էին, ես ինքնակամ մគ្նեցի Արցախ առաջի 3 օրերին ես եղել եմ հրամանատարի մոտ ը՝ նա մտարին առաջարկություններ խորհուրդներ եմ տվել ելնելով Ջալալին, Ջալալին, այո, ելնելով ին փորձից եւ այնուհետեւ երբ որոշվեց որ ես պետք է լինեմ Հանրապետության նախագահի մոտ, Հանրապետության նախագահի մոտ եմ ելել, ուրեմն իր համար կազմել եմ ռազմական դրությունից խաղից պատերազմի փոխադրվելու պլան աճակցուն եմ ցույցաբերել օրենսդրական դաշտում, աշխարհազորի ձևավորման առումով եւ նաեւ շրջաններում բոլորի համար պլաններ եմ կազմել, հա, եւ նաեւ համապատասխան ապահովում կապով, քարտեզներով, հրամատարական որոշակի նաեւ պիտուիկներով, հա, որոշակի առաջարկություններ եմ առել տեղերում խորության մինչն ժրական կարուսների կահավորման ու չեմ իրականացնել միջոցառումներ այնտեղ որտեղ որ, որ նախորոգ իրականացվել է, այնտեղ այդ ապաշտպանությունը հաջողվել է, այնտեղ որտեղ որ ապաշտպանությունը որ եղել է հապճեպ եւ խորум խորքում աշխատանքները լիարժեք չեն եղել, այնտեղ էլ եղ հենց մենք անհաջողություններ ենք ունեցել եւ իհարկե ինքս փորձ ես փորձել եմ փոխանցեմ ինչս լսում էին հարաբեության նախագահը տարբեր առաջադրանքները это был օրինակի համար սեպտեմբերի վերջում երբ խոսքեր գնում, ասենք, որ եթե դրա մասին խոսվել է նույն VARCHAR-pet-ն է խոսել, տոնաշենի եղնիկների զորամասերի դիրքերից անելու համար ես եւ արայիկ հարությունանն ենք ցնդել, որ չի կարելի Ա, այդ զորամասը իր ապաշխանությունից հետ քաշել։ Այսինքն գուզում են եղնիկներից առանց կռվի հետ դա։ Հետ հետ քաշել, որովհետև աչ, աչից վտանգ երս սպառնում։ Այսինքն մատաղեսի կողմից։ Մատաղեսի կողմից վտանգ երս սպառնում, սպառման։ Բանի վտանգ երս սպառնում եւ այդտեղ եւ նաեւ կարծեմ Հանրապետության նախագահն է զեկուցել Վարչապետին եւ այդտեղ որոշիչ դերը որ այդ ժորամասը դուրս չէկել։ Ես Արայք Հարությունյանին ասացի, ասաց բա ինչ անենք, ասացի դուք անձամ գնացեք ընտե տեղում բեկում մցրեք։ Եվ այդ մարդը գնաց տեղում բեկում մցրեց եւ այդ դիրքերը միինչեւ միինչեւ հիմա մերն են։ Իսկ ինչ վերաբերում է նախին փորձառու զինվորականների փորձը օգտագործելուն, տեսեք հրամատարական ուղահայացը սիրում է, ասենք, միազնյա որոշումներ ընդունելու, բայց փորձառունների առաջարկները լսելը անարաժեշտություն է։ Իվերջո այդտիսի մարտական գործողություններ, ամբողջ ցավալով եւ ամբողջ պետություններ գործողություններում այս նոր հրամատարներից ոչ մեկը չի տեսել։ Այսինքն պետության ռեկավարությունը պարտավոր էր հներին ամեն մեկին որոշել ինչ-որ մի դերակատարություն և հանձնարարություն տալdata կատարվել։ Դայն ինչ կատարվեց հակառակը, այսինքն ով որտեղ ինչ կարողացավ, նա արեց։ Պարոն Հանյան, այս պարտությունից եւ եկեք ճիշտ բառերն օգտագործենք, էլի ցավալի բառերեն։ Փաստացի մենք կապիտուլյացիա են ընդառարկվել։ Մենք ինչ պետք է անենք։ Ա. Ուրեմն, գլուխներս կախ, էլ չենք մտածում ռևանշի մասին։ Ադրբեջանը, երբ որ 94-ին эլի կապիտուլյացի էր пастоրեն իրեն կործրեցին 8000 քարակուսի կիլոմետր տարած գումարած 4.4000 քարակուսի կիլոմետր այսինքն մենք էլ պիտի անենք նույն բանը գլուխներս կախ աշխատենք, աշխատենք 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 ու գանք մի 10 տարի 20 տարի դու ռևանշի եւ բ տարբերակ հաշտվենք ստեղծված իրականության հետ նայենք քարտեզին տեսնենք 80 միլիոնն աս Թուրքիան մի կողմից 10 միլիոնն ադրբեջանից մի կողմից եւ հասկանանք որ մեր ուժը չի հերիքելու և փորձենք լեզու գտնել կամ կգուցեքա երրորդ տարբերակը դուք ի՞նչ եք մտածում նու նախ եվ առաջ ասեմ որ ադրբեջանը երբ որ առաջի պատերազմը պարտվել է դուք ինքներդ նշում եք 94 թվական 26 տարի է անցել 26 տարի և այստեղ որเปզի մենք կարողանանք մեր ժողրդին համախմբենք այս նեղ վիճակից հոկեբանորեն կարողանանք դուրս գալ եւ ի վերջո մենք մեր պատմության ընթացքում միշտ հարվածներ ստացել ենք ճի եղել որովհետեւ մի ժամանակ է հատված որ մենք հարվածներ չստանանք բայց միշտ գոտեպնդված ենք դուրս եկել այդ գոտեպնդված դուրս գալու համար մենք պետք է ամեն ինչ անենք որբեզի առաջինը գլուխներս կախ դուրս չգանք այս ամեն ինչին դրա համար այն մարդկանց ովքեր որ ուն գլուխները որ կախ են դրանք պետք է ինքնական դուրս գան, պետք է հրաշարական տան, այլ մարդիկ, որոնք որ ամաչում են այս ամենի դի համար եւ նաեւ չեն կարողանում միջազգային համագործակցության շրջանակներում parls, համarzակ զրուցել, բանակցել, իրենց տեղը պետք է զիջեն այլ մեկ թիմի, այլ մարդկանց, ովքեր որ կարող են այդ ամեն ինչը անել։ Դրա համար ամենաառաջի հարցերից մեկը, որ հոգեբանորեն այս հոգեբանական վիճակից դուրս գալու, համախմբվելու, ինքնակազմակերպվելու եւ ինքնադրսեւորելու համար պետք է ուրեմն մասնագետների եւ լավ պրոֆեսիոնալ մասնագետների մի այնպիսի խումբ, որը կարող է համակոգմանի գործունեություն ծավալել։ Այդ համակոգմանի գործունեությունը պետք է սկսվի առաջին բնակության հետ աշխատանքին եւ գլուխ խոնարելով բոլոր այն հերոսների հիշատակին, ովքեր որ պայքարել կռվել են հերոսություններ եւ քաջագործություններ են արել, լուծել սոցիալական խնդիրներ, անհայտ կորածների, գերիների, հարազատների ծնողների եւ առանց պայման աշխատանք տանել բոլոր գերիների վերադարձնելու հետ այդ սոցիալական աշխատանքները անհրաժեշտություն են աշխատանք տանել եւ լուծել բոլոր այն խնդիրները մարդկանց ովքեր անօթևան են մնացել Արցախյան հատվածում միցույց են նաեւ Հայաստանի ճարմանամերծ եւ Հայաստանի եւ այսօր Ադրբեջանի այսպես այդ միջակայալ տարածներում իրենց տները բնակարանները ཐողել եւ հետ են եկել այսինքն Ամենակարևոր Ամ աշխատանքը սա է։ Երկրորդ, երրորդ եւ չորրորդ ուղությունները միաժամանակ պետք է տարվեն։ Առաջինը՝ դա երկրի տնտեսությունն է։ Մեկ՝ տնտեսություն, այսինքն առորյա երկրի գործունեությունը պետք է բնականոն հունի մեջ մտնի եւ այդ անցումային թիվը, որը կնախապատրաստի թե ընտրություններ կամ արտահերտ ընտրություններ Եվ այդ աշխատանքը պետք է շարունակական դարձնի։ Դա պետք է մասնագետների արեստاوار մարդկանց մի թիմ։ Երկրորդ՝ մյուս ուղղությունը դա անվտանգության բանակի հետ կապված ֆինտիներն են, որոնց որը բանակը պետք է արագ վերականգնվի, որտեղ կազմակերպչական առումով ի վերջո եթե համաեմատում ենք այլ քաղաքացիական

բանակցություններ վարել, չէ՞ որ աշխարակական իրադարձությունները եւ տարածաշրջանային իրադարձություններն են ելել այս ամենին, այսինքն ģերտերությունների շահերի բախում եւ նաեւ ģերտերությունների շահերի բախում նաեւ մեր տարածաշրջանում եւ նաեւ տարածաշրջանային դերակատարների ցանկությունը ընդլայնել ոչ ոչ միայն դեպի հարավ ոչ միայն միջերկրածովյան տարածաշրջանում, այլ արդեն դեպի հարավային կովկաս ես նկատունեմ Թուրքիա-Ադրբեջան այդ հարաբերությունները։ Այդ ամեն ինչը մանդրակրկիտ վերլուծել եւ միան նշանակ ամենակարևոր խնդիրը մեր ռազմավարական գործընկերոջ հետ բարձր մակարդակի հարաբերություններ ձևավորնել Ռուսաստանի Դաշնության հետ։ Հապկում մեր դերակատարության բարձրացումն այնպես ինչպես հապկը երբ որ ձևավորվել զև, է մանավանդ քաղաքական եւ մանավանդ ռազմական կոմպոնենտի զարգացման մեջ հապկի հայաստանի արաբեացությունը մեծ դերակատարություն է ունեցել parzapas մեխանիկայների պատճառով մենք մեր դերը այնտեղ այսպես նսեմ նսեմացրեցինք սա բազմակողմանի աշխատանքի համակարգ է որը որ և ըստ առաջնահերթությունների եւ նաեւ բոլոր ճյուղերով զուգահեռ մենք պետք է կարողանանք մենք պետք է կարողանանք կատարել բայց ամենաառաջի քայլը դա պետք է արեստավար թիմ ձևավորել եւ այդ առումով գիտեք ոչ թե ասենք ինքննա նպատակ է ինչ որ անձի հետևից ընկնել ես նկատի ունեմ երբ պահանջում են Հայաստանի Հանրապետության վարչապետի հրաժարականը որպես անարժեշտություն է որբեզի նախ եւ առաջ դիտակցեն պարտության պատճառները նախ եւ առաջ նաեւ պատասխանատուություն կրվի իվերջո թիմային աշխատանքի ցախողումների պատճառն է այս ամենի հանգրվանը եղել եւ իվերջո նոր թիմ է պետք որոնք որ կարող են համարձակ Ա, բանակցել եւ համաձակ աշխատանք տանել մեր երկիրը առաջ տանելու համար ոչ թե պարտությունն է այն հիմնական պատճառը որ այս թիմը Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ պետք է զիջի իր տեղը նոր թիմին այլ իրենց անարթունավետ գործունեությունը որ բերել է այս պարտության Եվ նաև առորայում ես չեմ տեսնում, ասենք հեռանգար, որ այդ բարտությունները շարունակական չեն լինելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ եկաք ցիվիլնետի տաղավար, հիշեցնեմ, որ ես զրուցում եի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի հետ շարունակիք հետևել ցիվիլնետին։ Շնորհակալություն ձեզ։